jacket and the pharmacy. Շնորհակալություն, հա, բերքի համար, այո, երեք ենք վերադարձ սեսիոնիկից։ Ընդհանուր առմամբ ոչինչ չի փոխվի, ավելի է մեծացել արվածությունը, առավել ևս ժողովրդի անհանգստությունը կապված թշնամական պետության այստեղ ոստիկանական անցակետի հետ, կապված ռազմական մեքենաների նկատմամբ իրականացվող այս ահաբեկչական ակտի հետ և դրան գումարած նաև սպասվող ընտրությունների այդ խառնաշփոթ վիճակն է և ժողովրդի մեծամասնությունը ում ես հաջողվեց հանդիպել, մասնավոր զրույցներ ունենալ, ժողովրդի մեծամասնությունը ցանկանում է, որպեսզի այսօր Գորիսի քաղաքապետի, համայնքապետի ընտրություններում պարտադիր կարգով ընտրությունը հաղթի Արուշ Արուշանյանը, որովհետև ժողովրդը շատ ունի նման հրամանատարի, նման քաղաքապետի կարիք և շատ է դրա արձագանքը, ինչը ոգևորում է, քանի որ Արուշ Արուշանյանը որպես հրամանատար ցույց է տվել իր կենսունակությունը, ցույց է տվել իր հնարավորությունը, իր ուժը, որ կարող է համախմբել իր կողքը հայրենասեր մարդկանց և կարող է իր հրամանատարական ամբողջ կարողությունների ներդրմամբ պաշտպանել Սյունիքը հնարավոր սադրանքներից, ինչը Չարգուճօղլին ոչ միայն ծրագրել է, այլև կետարկետ իրականացնում է։ Ժողովրդի մտահոգությունը շատ-շատ է, մտավախությունները շատ-շատ է կապված այս նոր զարգացումների հետ, այս նոր պոստի հետ, մի խոսքով ոչինչ չի փոխվի ստեղության, ավելի լարվում է, առավել ևս կապված պասիկների այս միջադեպերի հետ։ Արուշ Արուշանյանը և մյուս համայնքապետերն են իրենց հետ շարունակում են մնալ կալանքի տակ, ինչի՞ց է վախենում Նիկոլ Փաշինյանը։ Իսկ ինչի՞ց չի վախենում, սկսեք այդտեղից։ Առաջինը վախենում է նրանից, որ այս հրամանատարների ազատ արձակման դեպքում աշխարհազորի տղաները նորից կմիանան իրենց հրամանատարներին և բնականաբար թույլ չեն տալու Սյունիքի հանձնումը, ինչը նախատեսել է Փաշօղլին։ Դա առաջին ամենակարևոր պատճառը։ Շատերը հենց կապում էին նրանց քաղաքի տակ պահել այս թիմ ընտրությունների հետ կապված, որովհետև ըստ էության տեսանք ինչ դիմավորում եղավ Սյունիքում և Նիկոլ Փաշինյանի իր իշխանությամբ գնաց Սյունիք, այդուհանդերձ կարողանում է այս իշխանությունը այսպես վախեցնել կամ կաշկանդել սյունեցիներին։ Սյունեցիներին ոչ, միգուցե Սյունիքում ապրող Հայաստանի Հանրապետության շատ քաղաքացիների, այո, բայց սյունեցիներին ոչ։ Դրա համար եմ ասում, որ Սյունեաց ողջունները դրոշված է իր ճակատին, իրենց սատարողների ճակատին, իր թիմակիցների ճակատին, այդ ողջունները իրենք ամեն օր թող հասկանան, որ ուղղվում է իրենց ամեն օր։ Տեսեք, Երևանից համացանցում այդ տեսանյութը կա, որ իսկ ապան ճանապարհի ինչ հերթեր են ուղարկի մեքենաների, ստեղության նաև խաղապահների ուղեկցությամբ են մարդիկ կարողանում Սյունիք մտնել, ինչու եկանք այս կետին, ինչ վիճակ է և ինչ կարողանք ասել։ Իսկ դուք ինչ կետի պետք է գայք և ինչ էիք սպասում պետական դավաճանից, ինչ էիք սպասում։ Տեղի ունեցավ այն, ինչի մասին մոտ մի տարի խոսում եմ, ինչ տեղի ունեցավ։ Պետական դավաճանության ծրագիրագործման շրջանակներում կետարկետ կատարում են բոլոր գաղտնի պարտավորությունները, որը ստանձնել է թշնամական պետության ղեկավարի առջև։ Նա ուղղակի հանգիստ անձայն իրականացնում է պետական սահմանի զիջումը, հայոց հողերի հանձնումը, պետական քաղաքանդության այս իրա պրոցեսն է իրականացնում, ինչ անում։ Նորմալ իրա գործընթացներով զբաղված, ինչ անում։ Անում ամեն ինչ, որը հայրենիքին ոչ մի բարարություն չի բերելու։ Ցանկացած բան, որը հայրենիքը տանի կործանան, ուրիշ ոչինչ չի անում։ Օրերս նաև Արքունիքի ուղղությամբ շնամին այսպես սադրանքի է դիմել, հայ զինծառայողը վիրավորվել, դրանից մեկ օր առաջ մեզ մոտ է Միկա Բադալյանը, ով այսպես Տելեգրամյան մեծ ալիք ունի հետևորդների թվով, նոր էր վերադարձել Գեղարքունիքից և նշում էր, որ ստրատեգիական նշանակության բարձրադիր կետերը թե Սյունիքում, թե Գեղարքունիքում հանձնված են Շնամուն, դա էլ քիչ է այն դիրքերում, որտեղ հայ զինվորն է, սարսափելի պայմաններում է հայ զինվորը հայ դիրքապահը։ Գիտեք ինչ, անընդհատ խոսվում է թեմաների մասին,
ու սենց մի տեսակ ռեմեյքային իրականություն է դարձել։ Դրա մասին, եթե մի քանի օր առաջ են ձեր լրատվամիջոցով հայտարարել, դրա մասին արդեն խոսվում է հետ պատերազմյան ամբողջ շրջանում, գրեթե շաբաթը 7 օր, օրը 24 ժամ։ Ասենք, տարօրինակ ի՞նչ եք տեսնում դուք դրա մեջ, ոչինչ չի փոխվում։ Գործնական քայլեր պետք է արվես ամեն ինչը վերահսկելու համար։ Դա ով չգիտի։ Ամբողջ համացանցն է դրանով ողողված, ամբողջ տեղեկատվական դաշտը դրանով է ողողված, ասենք ինչ կա զարմանալի։ Հասկանեք, էլի չի փոխվելու ոչինչ, մի եթե ասենք շարունակվի ուղղակի խոսակցությունները։ Այդ կոչով են սկսեք լրագրողական հետաքննություն, գնացեք պաշտպանության նախարարին մոտ, լրագրողներով, ասեք մի հատ պատասխան տվեք, գլխավոր շտաբի պետերը պատասխան տուն։ Ինչ։ Մեզ է սպասում էին լրագրողներին, Գեղաբրում կամ հանրային տեղերում հանդիպում ես գլխավոր շտաբի պետը ոչինչ չունի ասելու սեպտեմբերի 21-ին, ոչինչ չունի ասելու, թե ինչ իրավիճակ է Գորիս Կապան ճանապարհին, հասկանում։ Դե ինքը գնում է, իրան չեն բռնել, իրան չեն գերեվարել։ Դե նորմալ չի, մարդու ուրախանում ասում ինձ, ես գնացել եմ, նորմալ է, այսինքն Հայաստանը գլխավոր շտաբի պետով է սկսում եւ գլխավոր շտաբի պետի պաշտոնը զբաղեցնող այդ պետական դավաճանը վերջանում է, եթե իրան բան չեն արել, ուրեմն ամեն ինչ նորմալ է, դուք կտեսնեք ինչա պայթելու Պակիստանից մեքենաների հետ կապված է սահաբեկչությունը, որ այսօր իրականացնում Ադրբեջանը Հայաստանի հողի մեջ մեր տարածքում, դուք կտեսնեք սա Հայաստանի վրա ինչ վատանա դառնալու։ Ձեր ցնած վերջը չի սրանք Հայաստանի հետ ինչ կապ ունեն։ Ինչ կապ ունեն ընդհանրապես այս հայրենիքի հետ։ Դուք կտեսնեք Պակիստանի կոշտ արձագանքը այս ամեն ինչին, որ Հայաստանի Հանրապետությունը չի միջամտում այս իրավիճակին։ Եվ գնալուց են, պատկերացնում եք, եւ Հայաստանն ուտ գործելուց են ընդդեմ ակսատուրք էլ տալի, ասենց ահաբեկչական պիրատներ են, էլի դարը, հասկանում եք, բաներ են, ավազակային ասենց ոչ չեն դրել, թալանում են այս Պակիստանից եկող մեքենաները, եւ գնալուց են Հայաստանից դուրս գալուց այդ պոստով գնալուց էլի փող են վճարում։ Գագաթնակետինը հասը Պակիստանի համբերությունն է ամեն ինչ հետ կապված։ Այսինքն մի հատ process են ստեղծում, որ դաթարեն եվ ինչ որ տեղայով եւ դաշնակից Իրանին, մենք այսօր ոչնչով չենք օգնում մեր տարածքում այս խնդիրը լուծելու հետ կապված, ոչ մի քայլ չի ձեռնարկվում։ Ավելին, ըստերցան զանգեզրի միջանցքներ ու դուք կտեսնեք սրա արձագանքը Պակիստանի կողմից Հայաստանի դեմ, կտեսնեք սրա արձագանքը այս դավաճանների, այս գործունեության արդյունքում, բացիկները դեռ լռում են, բայց դուք կտեսնեք սրա հետևանքը։ Ոչ մի բան չի ձեռնարկվում այդ Պակիստանի այս բեռնափոխադրումների հետ կապված այս խնդիրը, գոնե որևէ ձև մեղմացնել կամ առհասարակ դուրս շպրտել սրանց մեր սահմաններից, ոչ մի բան չի, փաստացի չի ձեռնարկվում, ավելի օրեցօր լկտի անում են, օրեցօր, ու կտեսնեք ավելի լկտի զարգացումներ։ Մենք օրինակ տեսեք, հիմա հրապարակային չեն խոսում, բայց մի քանի օր առաջ հենց այդ պոստում, նոր դերաս պոստում միջադեպա տեղի ունեցել։ Հենց որտեղ էս ոստիկանական պոստը դրած է, որ այո, Գորիս Կապան ճանապարհին միջադեպա եղել ռուսների եւ թուրքերի, ադրբեջանցիների էս պահակակետերի միջև, նույնիսկ կրակոցներ են հնչել օդ, այս սենց լարված բան է եղել, բայց ոչ ոք դրա մասին չի խոսում, այս միջադեպի մասին, ոչ պաշտոնական, ոչ էլ ոչ պաշտոնական, փորձում են թաքցնել այս միջադեպը։ Լարվածությունը հասել է գագաթնակետին, այս լռությունը շատ վատ լռություն է, սա միանգամից է պայթելու, ու մենք որ տուժելու ենք առաջինը, դա միանշանակ է։ Չգիտեմ դուք տեսել եք թե չէ, ընկերոջներ այսպես ռեպորտաժ պատրաստել սեպտեմբերի 21-ի տոնախմբությունից առաջ, թե ինչ վիճակում են գտնվում սահմանային գյուղերը, այսինքն տեսնել ասելով ռեպորտաժը գուցե չեք տեսել, բայց ուստայն ռեալ դեպքի ինչ վիճակ է ընդդեմ, դրական հերթի տա գյուղացին, հայ մարդը, ուղղակի այսպես իր տանը նստած լսում է, թե ինչպես է թշնամի իրությամբ կրակային հերթեր արձակում։ Ինչ կարող ասել։ Դեն երևույթներ ինչի մասին խոսում էինք, դեռևս ասենք այս տարի ապրիլից, երբ որ արդեն Սյունիքում էին գտնվում, գիտեք Արավուսի դեր գյուղի հետ հայտնի դեպքերը, բերեցին նրան, որ այսօր այս զարգացումները տեղի ունեցան, ժամանակին ոչ մի բան չարեց այդ նյուն գյուղացին, ով կարողացավ պաշտպանվել, պաշտպանեց գյուղը, ով չուզեցավ պաշտպանել, պաշտպանեց քաղաքական թիմի դիրքորոշումը, հույսերի ակնկալիքով ապագա կա
այդ կալկախոսի ակնկալիքով եւ ճաշակում են այն ապագան, ինչը իրանք նախընտրեցին։ Այսա էլ իրավիճակն է։ Այդ նույն ռեպորտաժներում հենա տեսնում եք նույն գյուղացին ասում է. Մենք բոլորս Նիկոլը։ Հա։ Հիմա ռեպորտաժն չէ, բայց այերա։ Չէ, ես պատահի չէ այս ռեպորտաժը, ռեպորտաժները շատ են։ Եվ տարբեր ռեպորտաժներից երբ որ ցաղկա քաղ ես անում հասկանալու իրականությունը, բացի դա գիտեք, ես շրջում եմ, տեսնում եմ, անմիջապես շփվում եմ անմիջական, ես գիտեմ ինչա կատարվում։ Այո, գյուղերում մեծամասնությունը այս ամեն ինչը ասես սարլաս նայում է, իսկ շատերը պատրաստ են եւ իրականացնում են գյուղերի այդ պաշտպանության հետ կապված խնդիրները, ահավոր լարվածություն կա, որովհետեւ ինքնասեր հայը չի կարես իրականության հետ համահունչ ապրի, չի կարա, ուղակի չի կարա, ընտանիքները վտանգված, երեկ էլ, երեկ չարդա չորյունը կարմաշի ուղությամբ արդեն կրակոսներ ենքան է ինտենսիված է ու զինատեսակներն են այնքան խոշորաց է, որ արդեն միջև արմաշ արդեն գնդակ է հասնում։ Արմաշ այդ լճերը, այդ հատվածը, այդ խանութների հատվածը, միջև այդ մոտերքը արդեն գնդակ է հասնում։ Ասենք ես իրավիճակն է, ինչ կա տես զարմանալու։ Վերի շորժայում տեսակ դրոշակին անգամ տեղադրել։ Ուրեմն ես ձեզ ավելի սարսափելի բան ասեմ, մոտավորապես մեկ շաբաթ ու կես առաջ անգամ շորժայի լողափին հանգստավայրում հանգստանալիս մարդիկ տեսել էին, թե 2-3 մեքենա ոնց են ադրբեջանցիները քաղաքացիական հագուստով գալի արդեն Սևանում, լողանում եւ հետ գնում։ Ինչ կախ։ Ես գիտեք ինչից եմ զարմանում, որ դուք զարմանում եք այս իրականության վրա։ Ախր ես այն իրականությունն է, որը մի տարիա գոռում ենք, ասում ենք սենց անելու։ Սևանում։ Այո, Սևանի, այո, Սևանում լողացել են եւ հետ են գնացել։ Ինչ կա դրա մեջ։ Եթե Մարինա Խաչատրյանը բժիշկ մասնագիտացմամբ կարողանում է թուրքերի բացայտի հանրապետության հրապարակում, դուք ինչ եք զարմանում, որ ամբողջ սահմանները բաց, իրենք կարողան լողանան եւ գնան, ինչ կա դրա մեջ։ Փարտանք ասում, դիվերսիա չանեն։ Ընկանա վտանգված այսօր մեր ազգաբնակչության անվտանգությունը, որ կարող է այսօր Սևանի ավազանից մարդկանց արդեն Երևանն տանեն, ո՞վ է պաշտպանելու։ Ու գիտեք չխի չեն պաշտպանվելու, որովհետև Սյունիքի պես այդ բան հերախոսի համարները Գեղարքունիքում չեն բաժանում։ Այդ հույս կա, որ գոնե այնտեղ չի բաժանվել հերախոսի համարները։ Այդքան հա, բայց քան հերախոսի համար բաժանեցին, ո՞րը աշխատեց։